ոստիկանության զորքերը շարված են։ Զեկուցող զորքերի համատար գնդապետ Ղազարյան։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության իզակ զորքերի ծառայողների ողջույն։ Ազատ! Արգելի գործընկերներ, լսում եք երգում։ Ձեր բարձրացրեք, որ լսում եք։ Շնորհակալություն։ Ուրեմն այս պահին դուք գտնվում եք Տաուշի մարզում, Իջևան քաղաքում։ Մի խումբ ցուցարարներ փորձել են հաստել հասարակական կարգը, դիմադրել են ոստիկանության ծառայողներին, մարմնական վնասվածքներ են հասցրել մեր գործընկերներին։ Եվ դուք այստեղ եք, որ դեպետ վերականգնված է հասարակական կարգը, այստեղ եք, որ կանխարգել եք հետագա զարգացումները։ Իմ շնորհակալությունը ձեզ, դուք կրկին անգամ ոստիկանության զորքերը ապացուցեցիք, որ մոտ մեկ տարի պաշտպանում եք պետական սահմանը հակառակորդից, հենց այստեղից մի քանի կիլոմետր հեռավորության վրա կանգնած են մեր գործընկերները առաջնագծում։ Նաև հարկ եք ապտեկում, պատրաստական եք Հայաստանի ողջ տարածքում, այդ թվում կոնկրետ Իջևանում, ապահովել հասարակական կարգը։ Անթույլատրելի ենք համարում բոլոր անօրինական գործողությունները ուղղված հասարակական կարգի դեմ։ Եվ հանդուրժող չենք լինելու որևէ մեկի նկատմամբ։ Բոլորը պետք է կրեն համապատասխան օրենքին համապատասխան յուրաքանչյուր իր արարքի համար պետք է կրի օրենքով նախատեսված պատիժը։ Եվ ոչ եմ անում բոլորիս առաջնորդվել միայն ու միայն Հայաստանի Հանրապետության օրենքներով, Հայաստանի Հանրապետության ոստիկանության մասին օրենքով։ Կրկին շնորհակալություն բոլորիս, եւ որպես Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ հպարտել, որ ղեկավարում եմ այս կառույցը, որտեղ ձեր նման դիզավ բարեխիղ ոստիկանության զորքերի ծառայողներ կան։ Շնորհակալություն ծառայության համար։ Ծառայություն։